Գարով Սեփյանը գրում է. Ժողովուրդ, լավ այսքան հիմար լինել կլինի, ախր սցենարն էլ չեն փոխում, լրիվ նույն քայլերով կրկնում են 44-րդ հեղաշարժման փորձը, միթե այդքան թույլ է մտազելակերպի գործակիցը. Հասկացեք, մենք այսօր դուրս ենք գալիս ռուսի փոսից և խառնվում ենք զարգացած աշխարհին, նրանք սա գիտակցելով և այն, որ կորցնում են Կովկասյան տարածաշրջանի նկատմամբ ազդեցությունը, օգտագործում են իրենց աճեցրած գործակալներին. Դոգ, Ռուբեն Վարդանյան, Արձականցյան, Սերժա Քոչարյանական բանդան իրենց տեղեկատվական բանակներով, կեղծ լուրերով, մարդկանց ուղեղը լվացելով, 4 բառից կազմված նախադասություններով, թուղթը ստորագրեց, հողերը տվեց, սիմվորի մարտնչող ոգին ստերով կոտրելով, ադրբեջանցուն ֆաս հարձակում տալով, հեղաշարժման խղճուկ փորձեր են անում, ու ոնց է ստացվում, որ սահմանում թեժ մարդ է գնում, ու կտրուկ հրապարակը կարճ ժամանակում, վարչապետի հրաժարականը պահանջողներ են հայտնվում, լրտվի լացու կոծով, ագրեսիա տարածող թեզերով, դա կազմակերպվում է միակ նպատակով, հեղաշրջում անել։ Այս ամեն ինձ ավելի է մոտեցնում այն մտքին, որ վարչապետը ճիշտ կառավարման և հայրենիքի շարից բխող քայլերի շրջանակում է գործում, ինչը ստիպում է Սպիտակ թուրքին այսքան ռեսուրսներ ներդնել Փաշինյանին պետության գլխից հեռացնելու համար, որպեսզի իր հարցերը անխոչնդոտ լուծի և Մեղրին ու Զանգեզուրն իրենով անի։ Պարոն Փաշինյան, ինպես թափ մարդիկ շատ են և կազմում են մեծամասնությունը, մենք ձեր կողքին ենք, ոնց դուք ձեր կյանքի գնով մեր բոլորի թիկունքին։ Մի քանի փաստ 3 տեղի ունեցածից, բանակը կատաղի մարտերի շնորհիվ վերադարձնում է մի քանի դիրք, վարչապետը երկրի թիվ 1 ամբյոնից, իլուր աշխարհի հայտնում է, որ մենք մեծ թե փոքր, զենք կվերցնենք, մինչև վերջ կկտրվենք, բայց ոչ մի միլիմետր հող, միջանցք ու մեկին չենք տա, ու եթե որևէ մեկը փորձի մեզ հետ միջանցքից խոսել, հենց այդ պահին խոսակցությունը կավարտվի, մեզ համար ոչ թե ուրիշի կարծիքն է հետաքրքիր, այլ մեր։ Վարչապետի հայտարարությունից անմիջապես հետո դրսի ուժերի հայաստանյան արբանյակները իրենց մետաստազներին, 3 մանեթանոց լացողներին, նկուղներում շշալցված անորակ սպեց խմողներին, հանգողնային դերասանուհիներին, հոկտեմբերի 27 երազող պուտիններին, սեռաշեղված հորմոնալ դիսբալանս, խոր կլիմաքսի մեջ գտնվողներին, հանում են փողոց, փորձի արվում կրկնել 44-րդ պատերազմի դավաճանական սխեման։ Զանգ առաջնագից, սիմվորի բարոյական վիճակի ընկճում, պետական կառույցների գրավում, ԱԺ նախագահի, ԿՊ պատգամավորների տների հասցեների հանրայնացում, ուղղորդում նրանց տների վրա, հարձակում գործադրել։ Համացանցում հայտնի շունը, հատուկ իրեն հետևող դեգեներատ մասայի համար, ռուսերեն լեզվով իբր ստորագրվող դավաճանական փաստաթուղթը շրջանառում, որն էլ հետո հերքում է։ ԱԺ-ի մոտ հավաքված խելագարված ամբոխի քանակից գրգռված, եվրոպական թանկարժեք լողափերից վերադարձած օտարերկրյա խոպանչի բրիգադի ներկայացուցիչները, իրար հերջ տալով, փորձում են համոզել բոլորին, որ վարչապետ Փաշինյանը չպիտի լուսացնի, որ ինքը Արցախից բացի, նաև Հայաստանն է հանձնելու։ Այդ ընթացքում վարչապետը մտնում է ուղիղ եթեր և բոլոր ստահոտ լուրերի պատասխանը տալիս է, հերքում որևէ փաստաթղթի գոյության մասին տարածվող կեղծ լուրերը։ Նույն պահին ԿՊ խմբակցության պատգամավորները հայտարարություն են տարածում, որ հրաշվի առնելով, որ հարյուրավոր առողջ և ուժեղ տղամարդիկ, շփոթելով առաջնագծի և խրամատի տեղը, հայտնվել են ԱԺ դարպասների մոտ և փորձում են փրկել հայրենիքը, 7 ժամից իշխանությունը նրանց այդ հնարավորությունը կտա։ Այսքանով վերջ։ Բարակույր, լավ լուր, սահմանի խաղաղ է, Քրիստինա Վարդանյան։ Լսվում էր քաղաքում, այսօր արդեն դրեցված է և մինչ այս պահի դրությամբ Գորիսում հանգիստ իրավիճակ է։ Իրաք, պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, նշելով, որ ժամը 20:00-ից սկսած ողջ ուղղությամբ դադարեցված էր կրակը։ Գորիսում կային կրակոցներ։ Այդ պահից հետո համայնքում կրակոցների ձայներ չեն լսվել։ Այսինքն հենց այդ ժամից սկսված դադարեցվել է կրակը։ Այո։ Պատերազմի առաջին օրից ինչ ավերվածություններ են եղել, որովհետև գիտենք հենց առաջին օրվանից Սոտքից մինչև Գորիս ինտենսիվ կրակահերթեր էին, կիրառվել էին նույնիսկ ԱԹՍ-ներ։ Դուք որևէ տեղեկություն ունեք, որ կարող եք ներկայացնել։ Այո, Գորիս համայնքում ևս պայթել են ԱԹՍ-ներ, ռազմական օբյեկտների մասին տեղեկատվություն չեմ կարող փոխանցել, բայց շատ են խոսել, որքանով հնարավոր է։ Այո, բայց շատ ենք խոսել, որ քաղաքացիական օբյեկտները ևս տիրախավորվել են, վերիշենակներ բնակավայրերում, մենք 4 տներ ունենք առանձնատներ, որոնք լուրջ վնասներ են կրել հրետակոծությունների արդյունքում, բարեբախտաբար մարդիկ այդ պահի դրությամբ նկողներում են եղել և մարդկային վիրավորներ ու կորուստներ չեն ունեցել քաղաքացիական, բայց այն որ թշնամին բացի ռազմական օբյեկտներից նաև տիրախավորել է քաղաքացիական օբյեկտները և խաղաղ բնակչությանը։
Porțel voșmeain, poche banacan, ai concret tira havorel, ambatangutian, ai sanctionit fizica can, iar chesta amata hochice, e arsumen vor ais masin pet kemen partra zaine, corpusi mijaz gain handruțun, e vas hamarge gnahata canta, vor tășnamin mer suveren tarat kids, vor ocupa strele, șat steva can jamanac, se vlăci masine hosca, a interviț naif. Նախ հարցակելինում եւ հրետանի կիրառում խաղաղ բնակչությանը թիրախավորում 44-օրյա պատերազմից հետո Սյունիքը դարձել է սահմանամերձ եւ պատերազմական իրավիճակում հաճախ եք հայտնվում եւ այս քանի օրերը եւս Գորիս ինչպես արդեն նշեցինք կրակահերթերի եւ աթսների հենց ներքո էր բնակիչները ինչպես էին իրենց դրսեւորում խուճապ կարծը արդեն համակերպվել են եւ իրենց ճիշտ են դրսեւորում այս իրավիճակում Չեմ կարող ասել խուճապ կար, բայց բնականաբար անհանգստություններ ու մտահոգություններ կային, որովհետև մարդիկ են այս ստեղծված իրավիճակից ելնելով անհանգստացած են անվտանգության հետ կապված եւ ընդհանուր առմամբ երկրում տիրող այս իրավիճակով խիստ մտահոգություններ ունեն, բայց խուճապ բացարձակապես չկա, բոլորը իրենց տեղում են, մարդիկ պատրաստ են ցանկացած իրավիճակում ցանկացած սցենարի մենք դա տեսնում ենք մեր առօրյա աշխատանքում որ հարկ եղած դեպքում բոլորը մեկ մարդու պես պատրաստ են մեր երկրի սահմանները պաշտպանել ու մենք դա տեսնում ենք մեր տղաների սխրանքների նրանց միացող թիկունքային աշխատանքներում ներգրավված սահմանամերձ բնակավայրերի բնակիչների ամենօրյա աշխատանքով ի վերջո Ինչպես նշեցիք, մեր բնակավայրերը արդեն գրեթե ամբողջությամբ դարձել են ոչ միայն սահմանամերձ, նաև սահմանապահ, որովհետև սահմանը պահող գյուղացին ևս մեծ թիկունքի առաջնագծում կանգնած մեր տղաների համար։ Եվ նորից եմ կրկնում, ցանկացած սցենարի փորձը ցույց է տալիս, որ պատրաստ են, իհարկե բացառիկ դեպքեր էլ կլինեն, բայց սա չի նշանակում, որ ամբողջությամբ կարելի է որևէ գնահատական տալ։ Եվ պիտի ասեմ, որ այո, մեծամասնությունը մեր բնակչության պատրաստ է ցանկացած պարագայում կանգնել առաջնագծում ու մեր զինվորների հետ պաշտպանել հայրենիքը։ Այս օրերին Գորիսում ելքի մուտքի որևէ խնդիր խոչընդոտ եղել է։ Ոչ, չի եղել, խոսում էին նաև տարհանումների մասին, ես պետք է ասեմ, որ որևէ տարհանում չի եղել մեր բնակիչներից։ Գուցե ընտանիքներ կան, որ երեխաներին տեղափոխել են այլ վայրեր, բայց տարհանում բացարձակ չի եղել։ Կրակոցների ժամանակ մարդիկ իջել են նկուղներ եւ հետո, երբ որ դադարել են հրետակոծությունը, իրենք վերադարձել են բնականոն կյանքի, բոլոր ինստիտուտները աշխատում են այս պահի դրությամբ բացառությամբ կրթական հաստատություններից գործունեությունը որոշակիորեն խաթարված է ստեղծված իրավիճակով պայմանավորված, որովհետև մարդիկ անվտանգության զգացողության հետ կապված միտահոգություններ կան, հասկանալի է, որ ծնողները երեխաներին կրթության չեն տալ եւ այս առումով պետք է արձանագրենք, որ այո, սահմանամերձ բնակավայրերի եւ ընդհանրապես համայնքի երեխաների կրթության իրավունքը այս պահի դրությամբ խաթարված է։ Նախարարություն հայտարարություն տարածեց նշելով, որ անորոշ ժամանակահատվածում Սյունիքում, Գեղարքունիքում դասապրոցեսը կընթատվի։ Հայտարարությունը եղել էր։ Փոխմարզպետը Սյունիքի ասել էր, որ Սյունիքի սահմանամերձ համայնքների բնակիչները, տեղահանված բնակիչները Գորիսում են գտնվում, քանիսի մասին է խոսքը եւ կարողացել եք նրանց անհրաժեշտ միջոցներով ապահովել։ Առհասարակ ցանկացած քաղաքացի, ով դիմում է Գորիսի համայնքապետարան որևէ հարցով, դա կլինի կեցություն, դա կլինի կենցաղային որևէ հարցով աջակցություն, մենք շատ արագ արձագանքում են, բայց պետք է ասեմ, որ դեպքերը շատ չեն եղել, հիմնականում ամբողջ, այսպես ասած, սահմանային երկայնքով խնդիրներ կան եւ այնպես չէ, որ մարդիկ թեկուզ մարզից դուրս գալու ինչ-որ հնարավորություն ունեն, որովհետեւ ի վերջո որտեղ պետք է գնան։ Այսօր Հայաստանի բոլոր համայնքներում այս խնդիրը առկա է, մենք անվտանգության խնդիրներ ունենք եւ պարզ է, որ մեծ մասամբ նախընտրում են մնալ, նորից եմ կրկնում, բացառապես եթե փոքրիկներին հանել են, երեխաներին տեղափոխել են, դա ուրիշ հարց է, բայց հիմնականում մնացել են համայնքներում եւ շարունակում են ապրել այստեղ։ Իսկ եղել են Գորիսից կամավորներ, որոնք ցանկությամբ մեկնել են առաջնագիծ, այդպիսի տեղեկություն ունեք։
Միանշանակ այո, այս մասով շատ տեղեկատվություն չեմ կարող տրամադրել, բայց պիտի ասեմ, որ այո, մենք շատ հայրենասեր երիտասարդներ ունենք, նաև ավագ սերնդի ներկայացուցիչներ, որ առաջին իսկ պահից արձագանքել են և առաջին իսկ պահից պատրաստ են զենք վերցնել և գնալ մեր տղաների կողքին կանգնել։ Այո, եկել են, իրենց տվյալները ներկայացրել են և հարկ եղած դեպքում էլ կանգնել են մեր տղաների կողքին։ Եվ փախու պատիվ բոլոր են մարդկանց, ովքեր մի փոքր անգամ անվտանգության խնդիր նկատելով իրենք իրենց պարտականությունները գիտեն, ներկայանում են և ոգին տեղն է, պիտի ասեմ, փորձում են ամեն ինչ անել, որպեսզի սահմանը խաղաղ լինի։ Ես կխնդրեի, եթե այս հարցի պատասխանը ունեք կամ հնարավոր է այնքանով որքանով պատասխանել, տեղեկատվություն ունեք տարածքային կորուստների մասին, խոսքը Գորիսի իհարկե մասին է։ Այս պահի դրության մանրամասներ այդ մասով չի հաղորդվում պաշտոնապես, եթե ինչ-որ խոսակցությունների մակարդակում քննարկվում է, բայց քանի պաշտոնապես ոչինչ չի հաստատվել դիրքային փոփոխությունների մասով, լրացուցիչ տեղեկություն այս մասով կարող ենք ավելի ուշ փոխանցել։ Այս բնակիչների տրամադրությունը, տրամադրվածությունը ինչպիսին, ինչ ելքեր են պատկերացնում այս իրավիճակում։ Ամեն ինչ կախված է միանշանակ, ամեն ինչ կախված է դիմադրողականությունից և պետք է ասեմ, որ բարձր է դիմադրողականությունը։ Ինչպես մի քիչ առաջ ասեցի, բնական է, որ անվտանգային զգացողություններից ելնելով մտահոգություններ կան, մտավախություններ կան, անհանգստություններ կան, ի վերջո մենք մարդկային կորուստներ ունենք, վիրավորներ ունենք և սա չի կարող ուղղակի մարդկանց տրամադրությունների հոգեբանության վրա առհասարակ ստեղծված իրավիճակը չի կարող ազդեցություն չունենալ բացական առումով, բայց դիմադրողականությունը բավականին բարձր է մեր բնակչության և ինչպես քիչ առաջ նշեցի, ցանկացած սցենարի պատրաստ են։ Կարևոր է, որ մենք իհարկե պատերազմ է, կարևոր է, որ խուճապի չմատնվենք և մեր հստակ միասնական գործողություններով կարողանանք ստեղծված իրավիճակից ճիշտ ելքեր գտնել։ Երեք կարծում եմ ազգային ժողովում նիստին հետևել եք նաև Նիկոլ Փաշինյանի ելույթին, դուք տեղեկություն ունեք ինչպիսին է բնակիչների արձագանքը։ Մենք տևական ժամանակ խոսել ենք սահմանային խնդիրների մասին, խոսել ենք այն պահից, երբ թշնամին խախտել է մեր սուվերեն տարածքը Սև լճի հատվածում, խոսել ենք Գորիս Կապան ճանապարհի մասին, տևական ժամանակ այդ սադրանքների մասին պատմել ներկայացրել, և հիմա մենք տեսնում ենք, որ մարդիկ իրենց մաշկի վրա զգում են այն բոլոր խնդիրները, որոնք որ անվտանգության հետ են կապված, և հիմա ժամանակն է, որպեսզի մեր քաղաքացիները իրենց վերաբերմունքը արտահայտեն ստեղծված իրավիճակի մասին։ Իսկ թե ինչպիսին կլինի այդ վերաբերմունքը, մենք դա իհարկե կտեսնենք առաջիկայում։ Իսկ ինչպես են վերաբերվում խաղաղության պայմանագրին, Ադրբեջանի հետ խաղաղության գնալու վարչապետի կոչերին։ Ամեն ինչ կախված է նրանից, թե խաղաղություն ասվածի ենթատեքստը որն է և ինչ է իրենից ենթադրում այդ խաղաղությունը։ Բնական է, որ ոչ մի բնակիչ չի ցանկանում պատերազմ, մարդիկ իրականում ուզում են այդ խաղաղությունը, բայց հարցը կանում է նրանում, թե ինչ գնով ենք մենք ունենալու խաղաղություն, որովհետև մենք տեսնում ենք, որ ամեն օր փաստացի թշնամին շարունակում է ահաբեկել, շարունակում է հարձակվել, մենք ամեն օր փաստացի տեսնում ենք, որ ունենք զոհեր, ունենք վիրավորներ, և այս համատեքստում բավականին դժվար է համակերպել այս իրավիճակի հետ և խոսել խաղաղությունից, և իհարկե, եթե խաղաղությունը ենթադրում է, որ որևէ երաշխիք չկա ապագայում, թե ինչպիսի անվտանգային հարցեր են առաջանալու, մարդիկ այս տեսակ խաղաղություն չեն պատկերացնում, բայց փաստ է, որ որևէ մեկը չի կարող կանգնել և ասել պատերազմ են ուզում։ Պարզապես պետք է հասկանալ, թե խաղաղություն ասվածը ինչ գնով, ինչ ճանապարհով և ինչ ենթատեքստով է լինելու։ Նիկոլ Փաշինյանն էլ երեկ ասաց, որ եթե լինի այդ փաստաթուղթ, իրենք ուզում են, որ ստորագրեն, ամեն ինչ անելու են, որպեսզի պահպանեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, ծանր որոշում է, բայց պետք է գնան, այսինքն պահպանեն խաղաղությունը և հարևանների հետ հարևանություն անեն։ Որևէ քաղաքական գնահատական տալ չեմ կարող այդ հարցին, որովհետև մի քիչ առաջ արդեն նշեցի, որ ամեն ինչ կախված է նրանից, թե այդ փաստաթղթի տողատակերում, ենթատեքստերում իրականում ինչ է դրված։
Եվ պետք է խոսել բաց, հասարակության հետ պետք է խոսել թափանցիկ, յուրաքանչյուր դետալը ներկայացնել այնպես ինչպես որ կա, որպեսզի հայ ժողովուրդը ինքը որոշի, թե ինչ ճանապարհով է ուզում գնալ, եւ ինչպիսին կլինի մեծամասնության կարծիքը, ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը իր դիրքորոշումը միանշանակ կարտահայտի։ Թե Յորանաս պահին գորիսեցիները ինչ որ բանի կամ գորիսում ինչ որ բանի կարիք կա, որ կարողանան ցանկացողները օգնել։ Այս պահի դրությամբ դեռևս նման հարց չի առաջացել։ Եթե լինի նման հարց, մենք դրա փորձառությունը ունենք արդեն նախորդ ստեղծված իրավիճակներում, Գորիսը ցույց է տվել, որ ընդհանեն ռոպեների ընթացքում կարողանում են մոբիլիզացնել և կամավորական թիկունքային աշխատանքներում ևս մեր երիտասարդներից սկսած բոլորը մեկ մարդու նման համախմբվել են ինչպես 44 օրյա պատերազմի ժամանակ և պահել Արցախի թիկունքը։ Հարկ եղած պարագայում վստահ եմ, որ հիմա էլ մեկ մարդու նման պատրաստակամ են և թիկունքային աշխատանքներում ներգրավել և առաջնագծում, այնպես որ այս պահի դրությամբ դրա անհրաժեշտությունը չի եղել և հարկ եղած դեպքում միանշանակ մենք այդ մասին կխոսենք, կբարձրաձայնենք և վստահ եմ, որ միասնական կերպով մենք կարողանանք հաղթահարել ստեղծված իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Ես հեռուստադիտողին ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ զրուցում էի Գորիսի փոխ քաղաքապետ Իրինա Յոլյանի հետ։